Բարև ձեզ, այսօր Արմեն Պրեսի մամուլի սրահում հյուրընկալել ենք բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, կանխարգելիչ սրտաբանության կենտրոնի ղեկավար, Երևանի գլխավոր սրտաբան Պարունակ Զելվյանի, շնորհակալություն, որ այստեղ եք։ Ինչպես տեղեկացրել ենք, Հայաստանում մեկնարկում է զարկերակային գերճնշման վաղ հայտնաբերման և արդյունավետ կանխարգելման ակցիա, այժմ կխնդրենք մեր բանախոսին մանրամասներ ներկայացնել ակցիայի հետ կապված։ Կմիացնեք ձեզ մտնում։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար, որովհետև ես սա համարում եմ շատ կարևոր հիմնախնդիր, և ցանկացած առիթով բարձրաձայնումը դա շատ լրջագույն ու կարևորագույն մեթոդ է կանխարգելման համար, հա՞։ Ինչու զարկերակային գերճնշման վրա այսպիսի լուրջ ու սևերուն ուշադրություն պիտի դարձնենք, որովհետև սրտանոթային մահացության և սրտանոթային պատահարների, սրտանոթային հիվանդացության ամենակարևորագույն ու լրջագույն գործոնը դա զարկերակային գերճնշումն է։ Եվ մենք գիտենք, ինչպես ամբողջ աշխարհում, ինչպես զարգացած երկրներում նաև, ընդհանուր մահացության մեջ սրտանոթային մահերի քանակը գերակշռողն է 50-ից ավելի, այդ թվում նաև Հայաստանում։ Այդ իսկ պատճառով սրտանոթային հիվանդացությունների նվազեցումը, ժամանակին կանխարգելումը, դա բավականին ռազմավարական և երկրի անվտանգության կարևոր կոմպոնենտներից մեկն է։ Ինչու զարկերակային գերճնշում։ Որովհետև զարկերակային գերճնշումը աշխարհում որակվում է որպես լուր մարդասպանի, որովհետև նա է պայմանավորում, նրանով է սկսում սրտանոթային հիվանդացությունը, նրանով է սկսում սրտանոթային պատահարները, նա է հիմնական պատճառ այդ ամենի։ Բայց ի ուրախություն մեզ բավականին հեշտությամբ կարգավորվող, հեշտությամբ հայտնաբերվող ռիսկի գործոն է։ Այդ իսկ պատճառով այն ակցիան, որը որ նախատեսվում է իրականացնել նաև այս տարի մայիսունից ամիսներին, ինչպես 17 թվականին և 18 թվականին, նրա սլոգանն է, նրա կոչն է, կարգախոսն է, պարզ չափում, որը կյանքեր է փրկում։ Որովհետև այդ մի պարզ չափմամբ մենք կարող ենք հայտնաբերել զարկերակային գերճնշման առկայությունը, և բնականաբար դա խթան ու ազդակ կհանդիսանա տվյալ անձի մոտ ավելի գրագետ, ավելի վաղաժամ բուժման համար։ Ինչ է նախատեսվում։ Այս ակցիան իրականանում է զարկերակային գերճնշման համաշխարհային միության կողմից, Երևանի Հայաստանի բժշկական ասոցիացիայի և սրտաբանների ասոցիացիայի հետ համատեղ։ Նախատեսվում է իրականացնել ամբողջ հանրապետությունում, ինչի համար մենք ունենք աջակցություն առողջապահության նախարարությունից և Երևան քաղաքում, մասնավորապես Երևան քաղաքում, Երևանի քաղաքապետարանի առողջապահության բուժվարության հետ համատեղ, ինչպես անցյալ տարի այս տարի եւս բոլոր մարդաշատ վայրերում, բոլորը սխալը ասեցի, շատ մարդաշատ վայրերում, մասնավորապես Հյուսիսային Պողոտայում, այգիներում, պուրակներում, մետրոպոլիտենի կայարաններում և ավելի մարդաշատ վայրերում, այնտեղ դուք կտեսնեք անձիկ, դուք կտեսնեք երիտասարդ բժիշկներ, երիտասարդ օրդինատորներ, որոնք այնտեղ ձեզ պարզ չափում կիրականացնեն իրենք, և այդ պարզ չափման ժամանակ փոքրիկ հարցում կիրականացվի, մասնավորապես ռիսկի գործոնների և այդ թվում նաև զարկերակային ճնշումը պայմանավորող բուժման մոտեցումների մասին։ Այնպես որ ես կխնդրեի հասարակությանը, որ եթե տեսնեն նմանատիպ ստենդներ Երևանի տարբեր բուրակներում ու փողոցներում, ապա դա վերնագրված է MMM, այստեղ կտեսնեք սրտաբանների հայկական ասոցիացիայի և կտեսնեք հայկական բժշկական ասոցիացիայի լոգոները, կանգնեցրեք լուրջ մարդասպանին, ինչպես նաև պարզ չափումներ, եթե տեսնեք այսպիսի սլոգաններ, այսպիսի պլակատներ և այնտեղ կանգնած բուժ աշխատողներ, խնդրում եմ մոտեցեք, նրանք ձեր զարկերական ճնշումը երակի չափումներ կիրականացնեն, որից հետո որոշակի հարցում կանցկացվի, և դուք կիմանաք և զարկերական ճնշման առկայության մասին, գերճնշման, ինչպես նաև թե ինչ պիտի անել, որպեսզի կանխարգելեք։ Դրանից զատ ստեղծվել է sirt.am կայքը, որտեղ մտնելուց նորից կտեսնեք այս սլոգանները, այնտեղ նորից դա արդեն վերաբերում է առավել երիտասարդ և սոցիալական ցանցերում ավարել առավել ակտիվ հասարակությանը, դուք մտնում եք sirt.am կայքը, այնտեղ դուք կտեսնեք համապատասխան հարցում կանցնեք, որից վերջում ձեզ կխնդրվի չափել տանը ձեր զարկերակային ճնշումը և տեղադրել ձեր տեղեկատվությունը։ Այս բոլոր հետազոտությունները, բոլոր սկրինինգային ծրագրերը անանուն են։ Մեր նպատակն է հայտնաբերել ու վաղ հայտնաբերել, որքան վաղ հայտնաբերենք, այնքան վաղ կկանխարգելենք զարկերակային ճնշման բարդությունները։ Մենք եթե ձեր ծրագրի շրջանակում որևէ անձի մոտ խնդիր եք տեսնում, հայտնաբերմեք, ինչ հաջորդ կայլը նաև, որ հայտնաբերելուց անանուն, առանց որևէ ուղղորդումների, այստեղ նշվում է նրա զարկերակային ճնշման տվյալները, ես թերթի կտրվում է պացիենտը և ասում դիմեք ձեր բժշկին։ Դիմեք որևէ պոլիկլինիկա, որևէ բժշկին, եթե դուք բժշկ ունեք, ձեր բժշկին դիմեք, որովհետև այս պահին ձեզ մոտ զարկերակային ճնշումը բարձր է, խնդրում ենք դիմել մասնագետին և ստանալ որակյալ օգնություն։ Ամենակարևորը նախադասության մեջ կարևոր բառակապակցությունը դիմել մասնագետին, որովհետև թվում է, թե զարկերակային ճնշումը հեշտ կարգավորվող, հեշտ բուժվող է, բայց իրականում այդպես չէ, որովհետև հարյուրավոր դեղամիջոցներ կան, և պրոֆեսիոնալը
դա կարողանում է այդ հարավոր դեղամիջոցներից ընտրել այն միակն ու կոնկրետը, որը որ տեղ է պետք է այդ պացիենտին։ Իսկ պացիենտը, որ ինքնաբուժությամբ է զբաղվում, իրեն ազդող դեղամիջոցը բոլորին խորհուրդ է տալիս, եթե այդպես լիներ, ընդհանրապես կունենայինք մեկ դեղամիջոց։ Ես երբեմն կատակում եմ, ասում եմ, ինքնաբուժմամբ կարող են զբաղվել միայն բժիշկները, մյուսները իրավունք չունեն ինքնաբուժմամբ զբաղվելու։ Չնայած էլի մասնագիտական, նեղ մասնագիտական հարցերում իրանք էլ իրավունք չունեն, բայց ինչևէ։ Մեկ անգամ ևս շեշտեմ, որ այս ակցիան կարևորում ենք, այս ակցիան մայիս հունիս ամիսներին կանցնի Երևանի և Հանրապետության տարբեր քաղաքներում, բայց հիմնական ներուժը կենտրոնացված կլինի մայրաքաղաքում։ Մեկնարկը Սիրտ ԵՄ կայքում արդեն տրված է, իսկ մասսայական վայրերում չափումների մեկնարկը կտրվի ամսի 15-ից սկսած։ Եվ ես կարծում եմ, որ սա ամենաճիշտ ճանապարհն է վաղ հայտնաբերման ու արդյունավետ բուժման։ Ի դեպ, մենք բավականին լուրջ ձեռքբերումներ ունենք, եթե մենք փորձում ենք համատել այն հետազոտության արդյունքները, որ իրականացվել էր 2000-ականի սկզբին, ավելի կոնկրետ 2003 թվականին, ապա արդյունավետորեն Երևան քաղաքում բուժվում էր զարկերակային գերճնշում ունեցող անձանց ընդամենը 9%-ը։ 2018 թվականի տվյալներով մենք ունենք շատ լուրջ ձեռքբերում, դեղամիջոցներ ստացող պացիենտների 45%-ը արդյունավետորեն բուժվում է։ Այսինքն արդյունավետորեն ասելու ենք, մենք նկատի ունենք, հասնում է թիրախային թվերի։ Այս զարկերակային ճնշումը պիտի ցածր լինի 149-ից, որ համարենք, որ թիրախային է բուժվում։ Ես պիսի հարց, դուք նշեցիք, որ 2017-18 թվականներին այս ակցիան իրականացվել է, արդյունքներն ինչի մասն են ցույց տալիս, մոտավորապես նախ մասնակցությունը հասարակության և երկրորդը մասնակիցների կառուցվածքում որքան եք հայտնաբերել խնդիր։ 18 թվականին այս սկրինինգային հետազոտությանը մասնակցել է 21,000 անձ։ Դա բավականին մեծ թիվ է և երբևէ ամենալայնամասշտաբ սկրինինգային հետազոտությունն է Հայաստանի Հանրապետությունում զարկերակային գերճնշման հետ կապված։ 21,000 և ինչ արդյունքներ տվեց մեզ, որ տվեց, որ յուրաքանչյուր երկրորդը չգիտի իր մոտ զարկերակային գերճնշման առկայության մասին։ Դա նորմալ է, գիտեք, որտեղ զարկերակային գերճնշման մեջ գոյություն ունի կեսերի օրենքը։ Բարձր զարկերակային ճնշում ունեցողների կեսը չգիտի, որ ինքը ունի զարկերակային ճնշում, այն կեսը, որ ունի զարկերակային գերճնշում, բուժում է ստանում և նրանցից լավագույն դեպքում կեսն է արդյունավետորեն բուժվում։ Մեր մոտ բուժման առումով բավականին լավ արդյունքներ են, այսինքն 45%-ը արդյունավետորեն բուժվում են։ Եվ ես ակնկալում եմ, որ դրա արդյունքները մենք հետո ենք տեսնելու, որովհետև այդ արդյունավետ բուժման արդյունքը դա լինելու է կանխարգելումը, և մոտակա տարիներին մենք կտեսնենք սրտանոթային պատահարների նվազեցման միտում, որովհետև լրջագույն ռիսկի գործոնը, ինչպիսին զարկերակային գերճնշումն է, արդյունավետորեն սկսվել է Հայաստանի Հանրապետությունում և մասնավորապես և հատկապես Երևան քաղաքում արդյունավետորեն կանխարգելվել ու բուժվել։ Պարզապես զարկերակային ճնշման չափում, եթե մինչև հիմա չգրի, տեսեք, ախտորոշման համար պետք է որպիսի զարկերակային ճնշման ախտորոշումը, դա պետք է լինի երկու շաբաթվա մեջ, պարբերաբար չափումներու արդյունքում, փաստված զարկերակային ճնշման բարձր թվեր, մասնարապես 149-ից բարձր, կամ 24 ժամյա զարկերակային ճնշման մոնիտորավորման իրականացում։ Տեսեք, հենց մեր այս ակցիայի նպատակն էլ նա է, որ բոլորին, ովքեր չգիտեն ինքը խնդիր ունի թե չունի, փողոցում զբոսնում են, բուրակում զբոսնում են, մոտեցեք, թող չափումները իրականացնեն, եթե հայտնաբերեցին բարձր ճնշում, դուք արդեն ունեք ազդակ, որ պետք է գնալ հետազոտվել կամ պարզապես տանը չափել ճնշումներ, հա, զարկերակային ճնշումը։ Այո, եթե դուք տեսնեք որոշակ, այո, ռեգուլյար ասենք թե չափումներ, և դրա համար էլ մենք բոլորին տալու ենք անանուն այս թերթիկները, նշելով, որ այս մարդու մոտ, այս պացիենտի մոտ, պացիենտ չի, այս անցորդի մոտ զարկերակային ճնշումը եղել է այս թվերը։ Այսինքն սա ազդակ է, որ այնուամենայնիվ ուշադիր եղեք ու հետևեք ձեր առողջությանը, որովհետև այս պահին ձեզ մոտ բարձր է զարկերակային ճնշումը։ Իհարկե կարող է դա հաղթաբանական չլինել, դա կարող է հուզական լինել, ֆիզիկական, երկար վազելով քայլեց, արագ քայլեց դրանից առաջ և այլն և այլն, բայց այնուամենայնիվ եթե կա բարձր զարկերակային ճնշում, շում սա արդեն խոսում է դրա մասին, որ խնդրում եմ հետևեք ձեր առողջությանը, որովհետև այս պահին բարձր և հնարավոր է ձեզ մոտ սկսվող խնդիրներ կան, որքան վաղ, այնքան արդյունավետ կարող են բուժել ու կանխարգելել։ Իսկ ասեք հիմնական պատճառները որոնք են դարձել։ Հա, դրա համար նվազագույնը երկու շաբաթ մեծ աուդիտորիայում հրավիրում ենք, և ես կարդում եմ 20 դասախոսություն։ Իսկ մի քանիսը չէ, մասնագիտական խոսեմ, հասարակության համար հասանելի։ Պատճառ, ոչ թե մեխանիզմ, դուք մեխանիզմ ասեցիք սկզբում, դրա համար, եթե պատճառ, պատճառ կնշեմ։ Ուրեմն տեսեք,
Զարգերակային ճնշման առաջացման համար տարեց տարիքում մեծահասակների մոտ, այսինքն չափազանց բնակության մոտ, դա արդեն տարիքային փոփոխությունների հետևանք է։ Եվ ընդհանրապես զարգերակային ճնշման գերակշիռ պատճառներով կրունեն բարձր ճնշում, դրանք առաջնային են, այսինքն միայն զարգերակային ճնշման մյուսները մասնավորապես մանկական տարիքում, դրանք երկրորդային են, որ կան տարբեր պատճառներ, երկամային ախտահարումներ, երկամային անոթի նեղացումներ, հորմոնալ խանգարումներ եւ այլն եւ այլն, բայց զարգերակային գերճնշում հիվանդությունը, որը որ պոպուլյացիայում հասարակության մեջ հանդիպում է ի դեպ բոլոր երկրներում 25-40% տարածվածությունը չափազանց բնակության, դա տարբեր պատճառներ ունի, սիմպաթիկ համակարգի դրթվածություն, ժամանակի ընթացքում պերիֆերիկ անոթների դիմադրության մեծացում եւ այլն եւ այլն եւ այլն, բայց որոնք են ռիսկի գործոնները առաջին, որոնք կանխարգելելով կարող ենք նվազեցնել զարգերակային ճնշումը չհասնելով դեղորայքայինին, ավելցուկային քաշի կարգավորում, ճարպակալության վերացում, ֆիզիկական թերակտիվության վերացում, այսինքն ֆիզիկական ակտիվություն, ռացիոնալ սննդակարգ, ճարպերի նվազեցում, շաքարի նվազեցում, ծխախոտի դադարեցում, ալկոհոլի չափավոր օգտագործում, ոչ թե չափավոր օգտագործում, այլ ալկոհոլի չարաշահման բացակայություն, հա, այսինքն այս բոլորը այդ են ռիսկի գործոններն են, որոնք ասենք թե կարգավորման դեպքում հնարավոր է եւ շատ հաճախ զարգերակային ճնշումը արդեն կարգավորվում է։ Եվ եթե այս ռիսկի գործոնները մենք չենք կարողանում կարգավորել, առողջ կենսակերպի ճանապարհն ուղին չենք ընտրում, այդ պարագայը մենք պարտավոր ենք այնուամենայնիվ զարգերակային գերճնշման բուժում ստանալ, որովհետև փաստված է, որ այս լրջագույն ռիսկի գործոնը շատ արդյունավետորեն կարող ենք բուժել, իսկ արդյունավետորեն բուժման պարագայում մենք կարող ենք կանխարգելել հետագա բոլոր բարդությունները՝ սրտի իշեմիկ հիվանդության, ուղեղի կաթվածի։ Տեսեք, զարգերակային գերճնշման ամենօրյա գրագետ դեղորայքային արդյունավետ բուժման արդյունքում հնարավոր է ընդհանուր մահացությունը հասարակությունում նվազեցնել 13%-ով, բազմաթիվ հետազոտություններ ունենք, գլխուղեղի ինսուլտը 27%-ով, սրտանոթային պատահարները, սրտամկանի ինֆարկտները մինչև 20%-ով, այսինքն սա ամենաճիշտ, ամենամատչելի, ամենահասանելի, ամենատարածված կանխարգելման ճանապարհն է։ Իսկ ձեր փորձը ինչ է ցույց տալիս, արդյոք ժամանակին են դիմում հիվանդները խնդիրների դեպքում, թե որպես կանոն, ինչպես ասում ենք, բարթանում են օդում։ Ի ուրախություն ինձ արդեն ժամանակին սկսում են դիմել։ Ի ուրախություն ինձ մենք ունենք միջին տարիքի հասարակության մի սերունդ, որոնք գիտեն, որ ամենաթանկ բանը դա կյանքում առողջությունն է, եւ դրա համար ցանկացած ազդակի դեպքում իրանք դիմում են բժշկի եւ կանխարգելում են։ Գրագետ մարդը տարեկան մեկ անգամ գոնե պետք է դիմի բժշկին, եթե նույնիսկ ունի որևէ խնդիրներ, պարզապես ռիսկի գործոնները հայտնաբերելու համար, որովհետեւ շատ կանխարգելենք, ավելի արդյունավետ կլինի։ Տեսեք, նախորդ մեծահասակների սերունդը, տարեց սերունդը ավելի ուշադիր էին գույքի հանդեպ, հա, բոլորը, տեսեք, մեքենայով մի հատ աղմուկ լսում էին, միանգամից տանում էին մասնագետի մոտ։ Բայց եթե քո օրգանիզմն է աղմկում, անտեսում են, ասում են, հիմա կանցնի, լավ, երևի հոգնել եմ, երևի վատ եմ քնել, երևի ինչ-որ բան եմ վատ գերել եւ այլն եւ այլն։ Այսինքն ցանկացած գանգատ, դա կլինի գլխացավ, դա կլինի այլ գանգատներ, որոնք կարող են զարգերակային ճնշման գանգատներից մեկը լինել։ Այսինքն եթե առաջացավ այդ գանգատը, դու պիտի դիմես բժշկի, որտեղ դա օրգանիզմի օգնության ճիճն է, որ ասում են, ինչ-որ մի բան այն չի, պիտի փորձենք կարգավորել։ Իսկ ամեն մշակույթը նկատում եք։ Միանշանակորեն տենդենսը, կա միջին սերունդը բավականին արդյունավետ է հետևում իր առողջությանը, բավականին գրագետ հետևում է կանխարգելման process-ներին, եւ դրա մեջ ես նաեւ մեծ դրակատարություն եմ տեսնում, նաեւ որ այդ միջին սերունդը հիմնականում ովքեր աշխատանքային ծառայություն են, կա ապահովագրական, նաեւ ֆինանսական մատչելիություն կա նրանց մոտ, հա, որովհետեւ դա էլ է շատ կարեւոր, այսինքն մենք ամեն ինչը գիտենք, բայց կարող է մատչելի չլինի եւ դրա արդյունքում դիմելիությունը նվազի։ Այդ իսկ պատճառով վերջին տարիներին որոշակի ապահովագրական պացիենտների քանակի ավելացումը եւս ճանապարհ է, որ նրանք գոնե տարեկան մեկ անգամ ստուգվեն, գոնե տարեկան մեկ անգամ դիմեն բժշկի։ Եվ ես կարծում եմ նաեւ այդ դրական դերակատարություն ունի նաեւ վերջին տարիներին բավականին ակտիվ հիմնախնդրի բարձրացումը, որովհետև հասարակությունը իմանալով հանդերձ հաստատ հետևելու է իր առողջությանը, հասարակությունը գիտակցելով, որ դա լրջագույն խնդիր է, հաստատ պիտի հետևի։